Նաև ձեզ սիրելի տեսակիցներ, այսօր ինչպես խոստացել էի, ուզում եմ պատրաստել դասական զատիկի տորտ և շատ չեմ երկարացնի, վերցնում եմ 4 խմորիչը մի ամանի մեջ, խառնում եմ գող կաթը, լավ պետք է խառնենք, որ մեր խմորիչը լրիվ լուծվի կաթի հետ միասին. Ես այստեղ մի քիչ շատ եմ վերցրել բաղադրությունները, դրա համար չեմ ասում ինչ է ինչքան եմ գցում, ես կգրեմ մի պորցիան ինչքան ա գնում, ես մի քիչ շատ եմ վերցրել, պորցիայից ավել եմ անում, մենք շատ ենք սիրում, դրա համար ես կգրեմ բաղադրատոմսի մեջ, որ լուծվի մեր խմորիչը 4 կաթի հետ. Եվ վերցնում եմ ալյուրը, մեր ալյուրը մի անգամից բոլորը չեմ գցելու, պատրաստել եմ ես ինչքան ինձ պետք է, հիմա կոգտագործեմ, ես մեր խմորիչը հասունանալու համար, սկզբից կեսն ենք լցնում, հետո թողնում ենք մնացածը, բայց էլի եմ ասում, ալյուրները բոլորինը տարբեր է լինում, տարբեր որակի է լինում. Դրա համար ավելի լավ է, ես եթե բաղադրատոմսի մեջ գրեմ ինչքան է ալյուրը գնում, դուք այդ ամբողջը վերցրեք, բայց մի անգամից բոլորը չօգտագործեք, երկու անգամ եմ օգտագործելու ալյուրը, նայեք, այստեղ խմորիչը հասունանալու համար եմ վերցնում կեսը, ինչպես միշտ մաղած է, բայց ես մի հատ եմ մաղում համ օգտագործեմ, սկզբից կթալով կխառնեմ, հետո ձեռքով. Այսպիսի խմորները սիրում են, որ ձեռքի տաքությունը կպնի. Մի փոքր պեսոկ կխառնեմ, այս ժամանակ մի չայ կթալ. Խմորիչի հետ պեսոկը, որ խառնում ենք, ավելի շուտ է սկսում հասունանալ է. Պիսի զանգված ենք սարքում, ոնց որ մեր փխաբլիտների խմորը որ կա է, այդ ձևի խմոր ենք հիմա պատրաստում հասունանալու համար, որ կթալի վրայից ընգնում է, հիմա ես սա կծացկեմ և կդնեմ էլեկտրական վարարանի մեջ կդնեմ, բայց չեմ միացնի, ու փակեմ դուրը, կթողնեմ, որ հասունանա, ամից ժամուկես պետք է այսպես մնա, ինքը հանգստանա, որ հասնի մեր, հասունանա մեր խմորիչը, նոր կպատրաստենք խմորը։ Սիրելի տեսակիցներ, անցավ մեր 50 րոպեն, հիմա մեր խմորիչը հասունանում է արդեն, մի 10 րոպեից արդեն կսկսենք մեր խմորը պատրաստել, մինչ այդ ես ուզում եմ մնացած բաղադրությունները սկսենք պատրաստելը, վերցնում եմ ձուն, պետք է առանձնացնեմ, սիպտակուցը առանձին պետք է հարեմ, իսկ դեղնուցը պետք է պեսոկի հետ միասին առանձին հարեմ, ամեկ առանձին առանձին պետք է հարեմ և ավելացնեմ մեր խմորին, ես այս ամենը հարիչով եմ անում և ձեռքով էլ կարելի է այս ամենը անել, բայց արագացնելու համար, եթե հարմար է, կարող է կարիչով անել, այս հարիչը ինձ լավ օգնում է, ին օգնականն է, իսկ մինչ այդ ես ինչև հարիչով կհարվի, ես արդեն մյուս բաղադրություններով կզբաղվեմ, այսօր էլ եմ ձուն երկում, երեկ ես ձեր հետ միասին արեցի, ցույց տալով, որ ինչպիսի տեսակի հաշկիտներ կարելի է ներկել, քիչ արեցի, իսկ այսօր ավելի շատ եմ անելու, արանքում ես դրել եմ, 50 րոպեն որ սպասում է, արանքում ես դրել եմ և պատրաստել եմ իմ հավկիտները երբում է արդեն, և հելուց հետո վերջում կցույց տամ, ինչքան գեղեցիկ հավկիտներ են լինում, երեկ ես չունեի կանաչեղեն, հիմա և սամիթով եմ անում, և շատ հետաքրքիր է, մեր լորի հավկիտներն էլ են եպում, իրանք փոքր,
նախշերով են, շատ գեղեցիկ է ստացվում, վերջում կցույց տամ ձեզ։ Ես սիպտակուցը կտնեմ կհարվի, ասեց չի առանձինը մամելու, քիչ աղկ ավելացնեմ և այնքամ հարելու ենք, որ բեզի պես դառնա։ Հիմա կամանցացրեցի, որ խանգարի ինքո սալոն, 5 րոպե է, որ արդեն հարվում է, ես ականջատեմ ու մեծ դեղնուցը կդնեմ, պեսոք ես միասին կհարեմ։ Ձուն արդեն դեղնուցը դրեցի պեսոքի հետ միասին, վանիլին եմ ավելացնում ստեղ, մի պտղում վանիլին, և հիմա կմիացնեմ, և թող մի 5 րոպե էլ այս հարի։ Այստեղ մտնել արդեն պեսոքի հետ հարեցի, կանջատեմ ու արդեն մեր խմորը կպատրաստեմ։ Հանեցի մեր խմորիչը, որ հասունացել է, տեսեք ինչքան է բարձացել, շատ լավ բարձացել, փուչիկներ կան, տեսեք ինչքան լավն է։ Հիմա սրա հետ ես կխառնեմ դեղնուցը, առնեցինք իրար, հիմա մեր ալյուրն ենք, նայեք շատ չլցնեք ալյուր, ձեռքի հետ խառնեք և կտեսնեք, ինքը ձեռքին կպնող խմոր է ստացվելու, պինդ խմոր չենք անելու, լավ խմորիչ վերցնեք, որ թողնում ենք հասունանում է ժամանակից շուտ, ես հաշվել էի, որ ժամուկեսից, թենց մի ժամից մի ժամուկես, մի ժամը չքաշեց, իմ մի 55 րոպե, ուրեմն նշանակում է, որ դա լավ, շատ լավ խմորիչ է, մեր վերցրածը, մի քիչ եմ խառնեմ, հիմա սիպտակուցն եմ կամաց-կամաց ավելացնում, կամ լավ սիպտակուց է, նորից խառնում ենք, խառնում ենք, որ բոլորը խառնավի իրար, մի հավասար զանգված ստացվի, ինչպես միշտ այն անգամ էլ եմ ասել, որ շերտավոր զատիկի տորթը պատրաստեցի, հիմա էլ եմ ասում, այսպիսի խմորները պատրաստելուս պետք էր ենք, լավ դրամատրությունով լինենք, մեր հոգին, սիրտը մաքուր պարս բաների մասին ենք մտածելու, որ մեր խմորը լավ ստացվի, քամոտ փչող տեղ չի լինելու խմորը, տաքոտ տեղ է լինելու, դա ձեռքով էլ, որ հունցենք, մեր ձեռքի տաքությունը անպայման պետք է խմորիչով խմորները պատրաստելու, ձեռքի տաքությունը շատ լավ է լինի խմորը, որ լավ հունցեք այսպես, որ պետք է զգաք, որ այսպես փուչիկներ է ստացվում, օդը, որ մտնի մեջը, ավելի լավ կստացվի, ավելի լավ կբարձանա, ոնց ենք ասում վազդուշնի, ձեռքով եմ հունցելու, նայեք, իհարկե ես դրա մասին էլ չեմ ասում, որ ձեռքերները մաքուր պետք է լինե, ձեռքերը ես նախորոք լվանում եմ, նոր եմ պատրաստում ես ամեն ինչը, հիմա նայեք, պետք է կարակը, ինչքան որ գնում է մեր բաղադրության միջին կարակը, պետք է ավելացնեմ և սկսեմ հունցելը, այս ամեն բաղադրությունը ջերմաստիճանը պետք է լինի տնային, սառնարանից ոչ մի բան չենք անելու, նախորոք ամեն ինչը հանում ենք, հետ է գալիս, նոր սկսում ենք պատրաստելը, անուշոտերը արդեն գնում է խմորին, խմորիչով, որ խմորներ ենք պատրաստում, ինչքան համեղ անուշ հոտ է լինում, հակը որ լծնում ենք, մի քիչ նորից թուլանում է, հիմա ես մի քիչ էլ ալյուր կավելացնեմ, բայց բոլորը չեմ ավելացնի, իսի ձեռքին կպնող խմոր է ստացվելու, մի քիչ ձեռքով այսպես առանց ալյուր հունցում եմ, կողքերից բերում եմ մեջտեղ, բարձացնելով, որ ոտ մտնի մեջը, ռոպե այսպես պետք է հունցենք, առանց ալյուրի, առանց ինչ-որ յուղի, պետք է ձերքից կոգ կա, վրան չի նման, ընգնում է, տեսնում եք,
ես մի քիչ բուսական հյուղ եմ տնում, շատ քիչ, ավելի մեծոտ աման եմ վերցնում, սենց պատերին հատակին կսելու համար, շատ չենք անելու, մեջը չենք ծում բուսական հյուղ, իրա մեջ կարակն անգամ շատ է, որ այսպիսի խմորները ավելի լավ է, ավելի լավ է կարակ վերցնեք, կամ էլ լավ տոկոսը գարցեր մարգարին, բայց ես հիմա կարակով եմ անում, վեցնում ենք, փոխում ենք, փոխանցում ենք մեծ ամանի մեջ, տեսեք, մի քիչ ձգվող, բայց շատ լավ խմոր է լինում, տեսեք, ինչքան հեշտ դուրս է գալի պատերիցը, մի հատ ձգում ենք, ծայրերից բերում ենք մեր տեղը, այսպես խաչենք անում, որ լավ խմոր ստացվի, հաջողության նշան է այդ մայրիկից սեմ սովորը, նանդական թաղանթով ծածկում է, բերանպատ չթողեք, այսպես լավ ծածկում ենք չորսու կուրը, հիմա սրա վրա էլ մի հատ այդյալ կդնեմ, և կթողնեմ մեկից երկու ժամ, ինձ թողում է մի ժամը ինձ հերիկ կան, իմ խմորը շատ լավն է ստացվել, կտեսնեք, ես ձեզ կասեմ, քանի ժամանակ է տևացել, ես վերցնում եմ չամիչ, կգրեմ ինչքան է պետք, և լվացել եմ, մի հատ իրաթոզը մաքրել եմ, իսկ դրչելը դրչում եմ կոնյակի մեջ, մոտավորապես 50-ից 70 գրամ, նայում ենք մեր քանակը ինչքան է չամիչի, որ այնքան երեսը ծածկի, և այսպես թողնում ենք, չամիչ կվերցնի կոնյակի համը, հետո կքամենք, և խմորը, որ արդեն վրա կա, խմորի հետ կդնենք, կխառնենք մեր չամիչը, այդպես շատ համեղ է ստացվում, այսպիսի խմորների համար շատ լավ է ստացում, որովհետև ավելի փխլուն, ավելի լավ քաղցրեղ են է ստացվում, տեսակիցներ, տրամադրությունը մի քիչ ընկավ կներեք ինձ, ես ասեմ ինչի համար, այդքան չարչարմունքս լավ է, բոլորը չճնջվեց, առանց օգնական ես, առանց օպերատոր ես նկարահանում եմ, դուք արդեն զգացած կլինեք, դժվար է առանց իրա, մի մոմենտը չի դուրս եկել, լավ է սկզբնական կարևոր մասերը ստացվել էր լավ, հիմա ես ուզում եմ մի երկու բառով բացատրեմ, որ մոմենտն ենք բաց թողել, հնարավորություն չի լինի հետ գնալու, ոչինչ, ես մի նկարահանումն էլ այսպես կստացվի, կներեք ինձ, այսա ասեմ արագ-արագ, մենք արդեն այն մոմենտը հասանք, որ մեր խմորի չհասունացավ, պատրաստելու էինք խմորը, խմորը պատրաստեցինք, ամբողջ բաղադրությունը իրար խառնեցինք, և դրեցինք, ուզում էի դնեմ, որ հանգստանա այդ ժամանակվանից, իմը իմ նկարահանումը արդեն չդուրս եկավ, հիմա երկու բառով ես կբացատրեմ, շատ արագ բարձացել էր, դուք եք տեսակ, որ իմ խմորիչը շատ լավն էր, խմորը շատ լավ էր ստացվել, հիմա ես արդեն այն ժամանակն է ինձ եկել, որ պետք է դնեմ վարարանը թխելու, արդեն ահագին ցույց տվեցի, բայց չի դուրս եկել, շատ դրամադրությունը ստացավ, բայց չեմ ուզում լավ դրամադրություն ունեի, լավ դրամադրությունով սկսել էի, ձեր դրամադրությունն է չընկնի, հիմա ես էսա կասեմ ինչ արեցի այդքան տեղը, խմորը որ թողեցի հանգստանալու, պետք է թողնեի մեկից երկու ժամ, բայց իմ խմորը չէ ենքան լավն էր, որ մի ժամ 10 րոպեից բավական արեց, մի ժամ 10 րոպեից հետո հանեցի, ձերք ես մենական յուղ էի քսում, և մի քանի անգամ վրա բերեցի, մեր չամիչը ես ցույց տվեցի, որ կոնյակի մեջ դրչում եմ, թողնում եմ կես ժամ,
կես ժամից հետո քամում եմ, կոնյակը հանում եմ, իսկ մեր չամիչը անձեռնոցիկի վրա եմ դնում, չորանում է, թաստաց պետք չէ, որ խմորի հետ խառնիմ, եւ մեր խմորը արդեն որ հանում եմ մի ժամից, որ արդեն պետք է հունցեմ, այլ ուր եմ վերցնում, չորացրած չամիչները լցնում եմ ամանի մեջ եւ ալյուրի հետ խառնում եմ, որ մեր չամիչները խմորի հետ խառնելուս ալյուրը պահում է, որ չամիչները իրար չկպնեն, առանձին-առանձին լինի եւ ամբողջ մեր խմորի մեջը լինի չամիչը, ոչ թե մենակ միտեղ, եւ այդպես խառնում եմ, ձեռքերով վրա եմ բերում, ցույց եմ տվել, դուք էլ դե հասկանեք, որ հունցում է խմոր, կողքերից բերում է, բարձացնում է օդով, կենտրոնն է բերում, կողքերից բարձացնում է, ձգում է, բերում է կենտրոնը, այդ մոմենտը, որ խմորը բարձացնում ենք ու բերում ենք կենտրոնը, օդ է մտնում մեջը եւ մեր խմորը ավելի լավ է ստացվում, անցքերով է ստացվելու, ես հաստատ համոզված եմ, դրա համար այդպես ասում, հետո կկտրեմ, կցույց տամ, ասեք, որ արդեն իմ խմորը բարձացել է, սա արդեն մի ժամ առաջ է եղել իմ խմորը պատրաստ, որ լցրել եմ ամանները, հիմա նաեւ դուք, ես այսպես ամանները եմ հարմարվերցրել, այն մի շերտավոր զատիկի տորթը, որ պատրաստել եմ, դուք արդեն տեսած կլնեք ինչպես եմ անում, ես էլ նույնը նախորոք այս յուղատղտերով պատրաստում եմ, մեծերը սանտիմետրը չեմ ուզում շատ շարժեմ, արդեն ինքը թխելու ժամանակն է լինելու, դրա համար որ խմորը դնում ենք ամանի մեջ, չենք շարժելու շատ, ես իմ տրամագիծը 10 սանտիմետր էր եւ բոյին էր 10 սանտիմետր, յուղատղտերով օգնել եմ, բարձացրել եմ, որ մեր խմորները բարձանում է շատ լավ, տեսեք արդեն բարձացել է, մեր ամանը արդեն համարյա լցվել է, իսկ ես դրել էի խմորները, բաժանել էի մասերի, սենց 1/3 մասն էի վերցրել, տեսեք ինչքան է բարձացել, 2 անգամ ավել բարձացել է, հիմա այն մոմենտն է, ես ուզում եմ մանրամասը ամեն ինչը ցույց տալ, բայց ուզեցի նկարեմ, տեսնեմ որ չի նկարվում, զորով սարքեցի եւ հիմա չեմ ուզում շատ երկարացնեմ, նախորոք մի հատ հավքիթ եմ կոտրում երեսին քսելու համար, թողնում ենք այսպես ամաններն ենք լցնում, հերիք չարավեսի ամանները, ես 2 հատ այսպես կեքսի մեծ ամաններ ունեի, սրանց մեջ դրեցի, ի դեպ կողքերն եմ քսում բուսական յուղը եւ դնում եմ խմորը, էլի քիչ եմ դնում եւ ինքը տեսեք ինչքան լավ բարձացել է, 50 թե մի ժամ անցավ, արդեն ես խառնվեցի իրար, ուշադրություն չդարձրեցի, իմեն որ ձուն արդեն մեր երեսին շատ զգուշությունով վրցինով քսում ենք, որ եսա մի 5 րոպեց արդեն պետք է դնեմ, նախորոք մեր վառարանը միացրել եմ մի 15 րոպե առաջ, միացրել եմ եւ 180 աստիճանի տակ պետք է մեր տորտիկները թխենք, չենք սեղմելու շատ զգուշությունով, ինքը այնքան լավ խմոր է, լավ բարձացել է եւ եթե ուժեղ սեղմենք կնստի, դրա համար չեմ ուզում ձեռք տան, իսկ այն մեկ շերտավոր զատիկի տորթը հիշում եք, տեսած կլինեք, եթե չեք տեսել միացրեք նայեք, որ նրա երեսին չեմ կսում, նա շերտավոր է, երեսը պետք չէր որ կսե, իսկ այս տեսակի դասական զատիկի տորթին պետք է որ կսենք հավքիթ, շատ լավ բարձացել է, շատ, մեր արդեն տատիկները, մամաները գիտեն, որ իրենցից սովորել ենք մենք, որ այսպիսի խմորեղենը պետք է առանց քամու, լավ տրամադրությունով, լավ մտքերով պետք է պատրաստենք այսպիսի խմորեղեններ, որ լավ ստացվի, մեր մտքերը պետք է պարզ լինի, քանի գնում է ավելի է բարձանում, արդեն արագ է սա կդնեմ թխելու, թխելն էլ եվ քանակից է կախված,
ինչքանակի տորտիկներ են եւ վարարանի ձևից է կախված, իմը տոկով է, նենցը կա, որ գազով է, չէ, եւ այդ էլ մեծ նշանակություն, տարբերություն կա, որ ինչ քանի րոպե կտևի, բոլոր տան տիկինները գիտեն իրենց վարարանի աստիճանը ինչ ձև են պատրաստելու, մոտ կեր ժամից մի ժամ նայած, ով ինչ չափսի է պատրաստում տորթիկները, այդ էլ մեծ նշանակություն ունի։ Հիմա ես այս ամբողջը կուղարկեմ մեր վարարանը, լավ բարձացելը, լավ թեթև և շատ համեղ տորթիկ է լինելու Երևանը։ Այս դեպքում շատ չենք շարժում մեր ամանները, որովհետև արդեն հասունացել է շատ լավ մեր խմորը, և չի կարելի ձեռք տալ շատ, որ ինքը չնստի։ Արդեն պատրաստ է մեր զատիկ տորթը, նորից էլ երեսը ծածկել է, դուք տեսեք, եթե սկսում եք կարմրելը, շատ որ չկարմրի, բացեք, ոչինչ, արդեն որ ինքը մի քիչ կարմրած է լինում, որ բացեք ու կամ ձերտակ, ոչ մի բան չի լինի, ավետ ծացկեք։ Եվ իմ մոտ պատրաստվեց, իրար հետ թխվեց, և փոքրը, և մեծը, շուտ չեմ հանել, իրար հետ թխվեց 50 րոպե, շատ լավ է եղել, տեսեք ինչքան լավ բարձացել է, երևում է արդեն, ինչքան քիչ խմոր էի դրել և ինչքան է բարձացել, տեսեք, շոր եմ գցել վրան սետկայի և տակը փափուկ շոր եմ դրել, որ ինք լավ փափուկ մնա, նորից ես այլի կողքի կդնեմ, նայում ենք, խմոր չկա վրեն, տեսնում եք, շատ փափուկ, թեթև մտնում է և դուրս գալիս, շատ խմոր է եղել, եսա հանենք, դնենք և կտեսնենք, պաքես, ուշ եղեք, ինչքան լավ եղել է, լավ հավեսո բարձացել է, այսենց ինչքան փափուկ, թեթև այլ, այսենց կողքի եմ դնում, և նրապես, ամեն 15 րոպեն մեկ կողքի վրա դնում եմ մի կոմը, հովանում եմ, նորից էլի մի 10-15 րոպե հետո, նորից էլի սենց շրջում եմ մյուս կոմը, կողքի վրա ենք հովացնելու, որտև ինքը շատ թեթև է, լավ բարձացել է, մեջ ոնց որ փուջ լինի, տեսակի խմորեղենը պետք է կողքի վրա հովացնենք, կհովանա, հետո պետք է երեսը զարդարենք, իրար հետ կզարդարենք, ես այս սրանք կհանեմ բոլորը, ակին շատ-շատ եմ պատրաստել, դասական, շերտավորը առաջի անգամ է պատրաստում ձեր հետ, բայց էլի շատ լավ եղավ, իմ դուրը շատ եկավ, իսկ այս արդեն ինձ համար սովորական է, ես չէ էլ կասկացում, տեսեք, այսպես կողքի պարկացրած, պետք է հովանա, լավ հովանալու է, նոր երեսը պետք է սիպտակ գլազուշ կսեմ, ու վրեն ծանենք գեղեցիկ տարբեր տեսակի զարդեր, կանենք իրար հետ կտեսնեք։ Հիմա ես ուզում եմ վերևի կսելու բեզին պատրաստեմ, ավկիտ սիպտակությունը, կամանց ավելացնում եմ շաքարավազի փոշին, կամանց ավելացնելով խառնում է։ Լավ խառնում ենք իրար սիպտակուցն ու շաքարավազի փոշի և ավելացնելու եմ լիմոնի սոկ։ Ես չափսերը կգրեմ բաղադրատոմսի մեջ։ Արդեն մի ժամ անցավ մեր
հովացել է, փոքրերը արդեն կարելի է քսել, մինչև փոքրերը քսենք, զարդարենք, արդեն մեր մեծերն էլ հովացած կլինի։ Սկսենք կամաց անելը։ Վերցնում եմ այսպես, մեր սիպտակ գլազուրի մեջ եմ թաթախում, այսպես, այսինց գեղեցիկ բաներ եմ դնել, պատճառում եմ, ժամանակ չուզեցի կորցնեմ, պատրաստել ես ինքս, կենտրոնում կդնեմ, ես մեկը հիսարան չամի չեմ արել տղայիս համար, վրան գեղեցիկ եսա բուսիկներ կդնեմ, ուրունքներ, սա էլ է սննդական, կարելի է ուտել, փոշի կլցնեմ, պատրաստեցի բրծաններ, ծատիկի տորթերը, սիրելի տեսակիցներ, և այդ արանքում այնքամ լավ տրամադրություն ունեն, այնքամ լավ պատրաստված է, որ պատրաստ եմ ցույց տամ այս ամենը, պրոստո այդ մի փոքր անսպասելի տեսարանը, որ չստացվեց իմ նկարահանածը, մի քիչ տրամադրությունը ունգա, բայց ոչինչ, ինչ անեմ։ Հիմա նայեք, ժողովուրդ ջան, ուզում եի մի քիչ այս կանանչ մասին պատմեի, շատեր այստեղ կան, որ չգիտեն այս ոնց են անում, ինչպես են պատրաստում, մենք հայերս բոլորս էլ մեծամասնությունս գիտենք, որ սա լավ նշան է, կանանչ, հզորություն, ամենակարևոր հատկանիշներից մեկն է, որ զատիկի ժամանակ լինի այս կանանչը, ես տարբեր ձևի ցանել է, պետք է որ ցույց տա ինչպես եմ անում, բայց չկարողացա, արդեն չստացվեց, ոչինչ, այս մի ուրիշ անգամ կցույց տամ ինչպես է, այս սիսեռն էլ նայեք ինչքան գեղեցիկ է, այս սովորական երկարները առանց տերևների մեր ցորենն է, իսկ այս ոսպն է, նորից ինքն էլ է շատ գեղեցիկ, տարբեր տերևներ է դուրս գալի, մեր հավկիտներն էլ արդեն ներկել են, այսօր ավելի գեղեցիկ ստացվեց, ավելի կանանչներից է պատրաստեցի, ես էլ մեր պուտիկների, որ ցույց տվեցի ինչ ձևի կարելի է պուտիկներով պատրաստել, այս մեր դեկորն է, Երևանը ավելի պարզ էր, և ես ուզում էի ցույց տամ, որի հավկիտներից ինչքան գեղեցիկ է ստացվում ձուր ներկելը, պատրաստելը, տեսեք, ինքը իրանից գեղեցիկ նշաններ ունի, վաղը ես սեղանը պատրաստելուս, պետք է այս կանաչին սիրուն տեղավորեմ մի ափսեի մեջ, սիրուն դեկորի ձևի պետք է պատրաստեմ, սրանք դնում եմ այսպես մեջը, շատ գեղեցիկ է ստացվում այս փոքրերը, ինքան հետաքրքիր է լինում, երեք մեր ծատիկ տորթին անցկենանք, ողնելու ենք մինչև առավոտ, կդնենք վարարանի մեջը, բայց չենք միացնի, և ինքը այդպես ծածկված կմնա մինչև առավոտ, լավ կհովանա, նոր ենք կտրում, բայց հիմա ես ուզում եմ կտրեմ և ցույց տամ, ինչքան փափուկ հեշտ դնում են, խոցով բամբակ լինի ձեռքիս, ինքան թեթև է և փափուկ, նայք ինչքան լավ անցքերով, շատ թեթև, շատ լավ խմոր է ստացվել, շատ փափուկ, զգացվում է, որ փխլիկ խմոր է ստացվել, օդը մեջը շատ է եղել, ես դրա համար է ասում կողքերից վերցնենք, բերենք կենտրոնը, ձգում ենք, ոնց որ օդ ենք մրցնում մեջը, և այդպես ունցելով
մի 5 րոպեի չափ, շատ լավն է եղել, շատ համեղ է, դե համայն տեսեք չամիչն էլ է շատ, մի հավասար ամեն տեղ կան էր չամիչը, շատ դուրս եկավ ձեր հետ ցուցադրել այս տոնական դասական ձևով և սիրելի տեսակիցներ, շնորհավորում եմ նախօրոք զատիկը մեր բոլորիս, Սուրբ լուսավոր տոնը, որ մեր Իսուս Քրիստոսը օրհնություն է անում հասեմ, շատ շնորհակալ եմ բոլորիցդ, մեկնաբանեք, գրվեք, բաժանորդագրվեք, լավ մնացեք, կհանդիպենք։